Անցած ամիս մեր երկրում ամուսնության տարիքի նվազագույն շեմը կանանց և տղամարդկանց համար հավասարեցվեց 18 տարեկան։ Սա միջազգային կոնվենցիաների պահանջն էր, հենց այս տարիքից է մարդը սկսում ֆիզիոլոգիապես, հոգեբանորեն ու նյութապես պատրաստվել ընտանիք կազմելուն։ Ռուսաստանում ամուսնության տարիքը նույնպես 18-ն է, բայց անակնկալ հեղության կամ հիմնավոր այլ պատճառով կարելի է 2 տարի շուտ ամուսնանալ։ Այս օրինակով հնարավոր է մեր երկրում էլ օրենսդրական լուծում գտնեն ամուսնանալ ցանկացող անչափահասների համար։ Եզդիները խնդրում են միջար անել իրենց աղջիկների բախտին քար չգցել։ Անհրաժեշտ եմ համարում եւս մեկ անգամ առողջապահության, կրթության եւ գիտության, ինչպես նաեւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունների հետ քննարկել այս հարցը։ Հարկավոր է հարցը դիտարկել տարբեր տեսանկյուններից, քանի որ եթե այս տարիքում ամուսնանում են, ուրեմն մենք խաթարում ենք այդ մարդկանց բնական կենսակերպը։ Ֆրանսիայում կինը կարող է ամուսնանալ 15, իսկ տղամարդը 21 տարեկանում։ Իտալիայում թույլատրելի է 14 տարեկան աղջիկների եւ 16 տարեկան տղաների ամուսնությունը, Գերմանիայում համապատասխանաբար 16 եւ 21։ Մեծ Բրիտանիայում գենդերային հավասարությունը բոլորի համար թույլատրելի տարիքը 16-ն է։ ԱՄՆ-ի որոշ նահանգներում սահմանափակումները տարբեր են՝ նվազագույնը 12, առավելագույնը 21 տարեկան։ Աշխարհում ամուսնության տարիքի ամենաբարձր շեմը Չինաստանում է 22 տարեկան, իսկ աֆրիկյան երկրներում թույլատրելի է անգամ 9-10 տարեկան աղջիկների ամուսնությունը։ Օֆելիա Կամավոսյան, ժամը լրատվական։